Սրանք խաչքարեր են, բայց այս մեկը իսկապես ուրիշ է։ Այս մեկը իսկապես զորավոր խաչքար է։ Կամ զոլավոր խաչքար, կամ զորավոր քար, զոլավոր քար, կամ պարզապես զոլաքար։ Բարեկամներ, մենք գտնվում ենք Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Զոլաքար գյուղում։ Գյուղ, որի անունը ստացել է հենց այս խաչքարից կամ այս խաչքարի պատվին։ Ինչպես մնացած գյուղերը, սա նույնպես վերաբնակեցվել է 1828-29 թվականների պատերազմից հետո։ Ներկայիս զոլաքարցիների նախնիկ եկել են Արևմտյան Հայաստանից, եկել են Ալաշկերտից, հիմնականում Զիրոյի անունը կրող գյուղից։ Բայց որ այստեղ հնում մերոնք ապրել են, վկայությունը հենց այս 5 գերեզմանատունն է ու հենց այս զորավոր խաչքարը կամ զոլաքարը։ Մենք Հայաստանի Հանրապետության լավագույն գյուղերից մեկում ենք։ Իսկապես մեծ, իսկապես շեն գյուղ է զոլաքարը։ Այստեղ 6800 մարդ է գրանցված։ Ճիշտ է, բոլորը միասին այս պահին այստեղ չեն։ Հիմնականում, ինչպես մնացած գյուղերում էլ, այստեղ նույնպես մեկնում են արտագնա աշխատանքի։ Մենք այսօր հանդիպելու ենք մի քանի զոլաքարցիների, նաև տեղեկատվություն ենք հաղորդելու զոլաքարի այսօրվա մասին։ Թերևս այս պահին այսքանը, մնացածը ընթացքում։ Զոլաքար գյուղի կենտրոնի տներից մեկի բակն ենք մտել, մեզ տղան դիմավորեց, Հակոբը, բայց ասաց ավելի լավ կլինի հայրիկիս կանչեմ, հայրիկը մի քիչ պատմի։ Մինչև հայրիկի գալը, իհարկե ուզում եմ դուք էլ ինձ հետ նայեք այս դաշտը, բավականին մեծ տնամերձ է, հիմա տեսնենք ուր է տանտերը։ Պապիկը տուր է, փոքրիկ, լարի անունը ի՞նչ է։ Ֆելիքս։ Որ դասարան է։ 3-րդ։ 3-րդ դասարան։ Ֆելիքսը 3-րդ դասարան է, քանի պապի անունը ի՞նչ է։ Գագիկ։ Գագիկ, քանի Գագիկ պապը չի եկել, ուզում եմ ասել ձեզ տեղեկացնել, որ Զոլաքարում 2 միջնակարգ դպրոց կա, այո, գյուղը բավականին մեծ է ու 2 դպրոցում իրար հետ բարի լույս սովորում է մոտավորապես 700 աշակերտ։ Մնացած տեղեկությունը հետո, այս ինչքան կարտոֆիլ եք ցանել։ Գագիկ, 3000 մետր։ Էս էլ լրի Վարդան ջան, մեխանիզացիա չաշխատել էստեղ, լրի ծերով ենք արել։ Դուք մենակ։ Չէ, մենակ չէ, այն տղաների կնոջս, թորներիս, միջև։ Այո, տեսախ ցիկտեի ծերով ենք անգնել, վերջը տնող տեղով աշխատում ենք։ Միջև անգամ եմ վերևը 80-ից տատիկ ունենք մերսա։ Ինքն էլ է աշխատում։ Ինքը չի կարում արդեն ոտերը թուլացել է, նստում այնտեղ, ընտեղից մեզ հրանգում է, թե ոչ։ Հա, բրիգադիրն է տատը։ Գլխավոր հրահանգիչը, հասկացա։ Չէ, ընդհանրապես ես երևի այդտեղ մեր հասարակությունից էլ արծու փորձանեք, ես մեր ընտանիքի աշխատասեր ընտանիքը։ Երևում է մի անգամից, բակից երևում է։ Մինչև անգամ ես արդեն 2-3 տարի մեղվապահությամբ ենք զբաղվում։ Սա էլ է ձեր տարածքը։ Այսօր ասենք Զոլաքարը երևի հանրապետության մեջ ամենաշատ կարտոշկա կաղամբ արտադրող գյուղերից մեկն է։ Աշխատավոր ժողովուրդ են։ Ուեմ որ ասում են ամենահամով կարտոֆիլը ստերին է, ճիշտ է։ Մարտունակարտոլ, դա էլ երկ են, չի՞ է, դա նաև մարտունակարտոլ։ Հա, այդպես երկ կա, Ֆելիքս կա, այդպես երկ։ Հիշում ես այդ երկը։ Չէ։ Սկիչ ես հիշում։ Չէ։ Մարտունակարտոլը ոսկուցել է թանկ։ Այդպես էլ կա։ Գագիկ ենս տնից դուրս են գալիս ու մի քանի տեղեկատվություն գյուղի մասին, գյուղի այսօրվա մասին հաղորդեմ։ Ինչպես տեսնում եք, բարեկարգ փողոցներ են, հիմնական մայրուղուց գյուղ մտնողը մենք այն կողմից եկանք ասֆալտապատեր, հիսա միջհամանքային ճանապարհ է, որ գնում է դեպի Վարդենիք։ Ինչպես տեսնում եք, սա էլ ասֆալտապատ ճանապարհ է, նույնիսկ այս ոռոգման ջրերի կամ ջրահեռացման համակարգն էլ տեսնում եք պարզերում է, որ վերջերս են արել ու նույնիսկ փակ է, որ ոչ երեխան գնի, ոչ ավտոմեքենա, ոչ էլ ջուրը շատ չգոլորշանա։ Ջրի հետ կապված
Գյուղում խմելու ջրի հարցը դեռևս ամբողջությամբ լուծված չէ։ Ինչ կարելի ինձ համար առաջին հայացքից տարօրինակ էր, այստեղ կան խորքային հորեր, այսինքն արտեզյան ջրհորներ, որոնցով գյուղացիները ջրամատակարարումը փորձում են ապահովել, շուրջօրյա ջրամատակարարում չկա, բայց իմացա, որ սարերից ավելի քան 15 կիլոմետր արդեն ջրագիծը կարծես թե հասնում է գյուղ ու կմնա արդեն ներքին ցանցը կատարելագործել եւ գյուղացին ջուր ունենա։ Որոքումը հիմնականում կատարվում է կամ էլի սարերի աղբյուրներից եկող ջրերով, կամ խորքային ջրերով, կամ էլ նույնիսկ Սևանալճից պոմպերով մղում են դաշտերը եւ փորձում ոռոգել։ Ջուր եղավ, բնականաբար բերքը լավը կլինի։ Գյուղում հենց հիմա ապրում է, այո, 5600-ի կարգի մարդ, մնացած ինչպես նշեցի, արտագնա աշխատանքի են։ Գյուղում մանկապարտեզ չկա, վթարային վիճակում է, սա շատ կարևոր խնդիր է, որ մեծ գյուղերը գոնե պիտի մանկապարտեզ ունենան։ Մնացածը արդեն աշխատանքի շնորհիվ կլինի, մնում է տեր լինել գյուղին, ցանկացած քառոքսի մետրին, ցանկացած քառոքսի սանտիմետրին տիրոջ զգացողությամբ, տիրոջ վերաբերմունքով մոտենալ, այնպես ինչպես մեր ամբողջ երկրին։ Ինչպես հասկացաք, Զոլակար գյուղի բրենդը, այսպես ասենք, կամ կարտոֆիլն է, եթե գերբը լիներ, վրան կարտոֆիլ կլիներ, կամ էլ կաղամբ։ Հիմա ասես նայելով եկա, կաղամբի տենց դաշտ էի փորձում գտնել, հա, կամ տնամերս, բարի լույս ձեզ։ Ոչինչ չէ, որ սենց քայլելով գալիս ենք ու մտնում։ Նույնիսկ հաճելի է։ Ձեր անունն է? Արկադիկ։ Արկադիկ։ Արկադիկ, անցնենք, ձեր կաղամներն եմ ուզում տեսնել։ Սիրով ամեցեք, ամեցեք։ Ինչ կան է, մի 300 քառոքսի կրնի այդտեղ, չէ, ավել էլ երևի, հա։ Մի 700-ի մոտիկ, բայց էլի դաշտեր ունեմ։ Հա, 700-ի մոտիկ։ Այստեղ մի, չգիտեմ, 70 տոննա կարող է կարտոֆիլ, կաղամ տայս դաշտը։ Ին ժամանակներում Սովետ միջանորոգ, մինչև 60 տոննա բերք ենք ստացի։ Բա հիմա ինչը փոխվեց։ Հիմա հողը հոգնեց, սպառումը փոխվեց, սպառումը, Վարդան ջան, ասեմ իմանաս, եթե չի սպառվում, ուղղակի բանա դարձես սովորություն։ Գուցե այս կաղամբը բոլորովին թողնեք, սրա փոխային դնեք, ասենք տանձի ծառը, չգիտեմ, պայմանական եմ ասում։ Էլի սպառում չկա, էլի չկա։ Ամեն ինչի մարդիկ պատրաստ են, մեր շրջանն աշխատող շրջանը, թույլ տան մենակ, թույլ տան, մենք ընդունակ ենք ամեն ինչի, թույլ տան, մենք մեր գրուզավիկներով գանենք դուրս, ծախենք։ Հիմա օրինակ գյուղնախարարությունը էլի հին ասենք կամ ոչ այնքան հին ավանդույթներ վերականգնում է, նույն Երևան քաղաքում մի քանի տեղ ուղակի շուկաներ է բացում, որ ուր վաճառում է իր ապրանքը գյուղացին, գյուղնախարարության այս քայլը ողջունելի է, մենք էլ սպառողներս, մենք ասենք երևանցիներս, երևի թե պիտի մի փոքր նեղություն կրենք, գնանք ոչ թե մոտակա սուպերմարկետը, այլ գնանք շուկա, ուր իսկապես առաջինը հանդիպելու ենք այն գյուղացուն, ով աճեցրել է իր ասենք կաղամբը։ Հաջողություններ եմ մարդիկ։ Ֆելիքսի հետ մենք արդեն ծանոթ ենք, այն փողոցի մյուս կողմի տունը, որ մտել ենք, տեսա Ֆելիքսի ինկերներն էլ հավաքվեցին, հիմա մենք տղաներով պիտի մի քիչ զրուցենք, հասկանանք, որ մեծանանք ինչ ենք դառնալու, ինչ ենք անելու, ու մեկ էլ իմանանք, ում հայրիկն է այստեղ, ում հայրիկը այստեղ չի, անունը Արահարոյան։ Ինչ ես դառնալու։ Ուզում եմ դառնալ դատավոր։ Ոհ, ինչու։ Որ միշտ անկախ լինի մեր Հայաստանը։ Լավ է, նաև անկախ դատական համակարգ լինի։ Հայրիկը այստեղ է, թե։ Ոչ։ Ո՞ր է։ Ռուսաստանում։ Ֆելիքսի հայրիկը այստեղ է, չէ՞։ Դու ինչ ես դառնալու։ Երկիչ։ Քո անունը։ Սահակ Ազմանյան։ Սահակ ջան, դու ինչ ես դառնալու։ Երկիչ։ Դու ել ես երկիչ դառնալու։ Ես էլ։ Դու ել ես երկիչ դառնալու։ Սենց բանու գործներս թողելու ենք ու բոլորով միասին երկենք, չէ՞։ Դու։ Արմեն անունս։ Արմենը որ մեծացավ, ինչա դառնալու։ Ոստիկան։ Ոստիկան։ Ինչու՞։ Դատավոր, ոստիկան, երեք երկիչ, հետո։ Ինչու՞ ոստիկան։ Ոչ մի գող չմտնի մեր Հայաստան եւ մանչանի։ Ոչ ոք ինչ սման արցագործություն չանի։
Քո հայրիկը այստեղ է։ Հա, գյուղատնտեսությամբ զբաղվում։ Ուհ։ Իսկ դու։ Ալեքս։ Դու ոչ մեկի զույգ եղբայրը չես, չէ՞։ Չէ։ Դու ինչ ես դառնալու։ Ոստիկան։ Դու էլ ես ոստիկան դառնալու։ Որպեսզի էլի գողերը չմտնեն զոլակար, չէ՞, թե չէ գալի կաղամբը կարտոֆիլը գողանում տանում են, հա։ Ոչ։ Ոչ։ Քո հայրիկը այստեղ է։ Ոչ։ Ուր է։ Մոսկվա։ Ինչ է անում ընդ։ Ասֆատի գործ։ Ահա, ուրեմն հասկացանք, որ զոլակարցիները լավ կարտոֆիլ են աճեցնում, զոլակարցիները լավ կաղամբ են աճեցնում, զոլակարցիները լավ ասֆալտի գործ են անում Ռուսաստաններում, մեկ էլ զոլակարցիները, որ մեծանան, դառնալու են կամ երկիչ, կամ ոստիկան, կամ էլ առավելագույնը դատավոր։ Եվ մեկ էլ որպես հետգրություն այս փոքրիկ դրվագի առան ասած, որ բանաստեղծություն գիտի զոլակարի մասին, հա։ Այո։ Զոլակարին դու հին դարերի քարեղեն վավեր, հայոց պատմության նախշքար դուխաչքար, Սևանի ափին նստած Սուրբ Խաթուն, աղոթող մատուռ, դու սալով աղբյուր, գովք սարակոս ձոր, աղբյուրի ձորակ ու ձորի գետակ, դու քարապուծոր, դու կաքավուլոր, կապտաշուր ծովի ալեցու փաղոտք, դու հողի բուրմունք սևահող մասունք, հնում երերուք հիմա զորավոր քարերի բարսունք։ Ապրի արան։ Դուք մի փոքր դուրս եկանք, եկել ենք պարոն Աշոտի մոտ։ Եթե ես այս գլխարկ հանդերձանքով եմ, արդեն հասկանալի է ուր ենք եկել, այստեղ շատ մեղուններ կան, որոնք գիտեք երբեմն երբեմն խայթում են, բայց ամենակարևորը լավ գործ են անում մարդու… Բարև ձեզ, բարով եք եկել։ Մեղրն են ապահովում, չէ, ո՞նց եք։ Շնորհակալություն, ապրեք, լավ ենք։ Ես չգիտեմ, հեռուստադիտողը լսում է թե ոչ, բայց մեղուների այդ բզզոցը շատ զգալի է։ Պահենք, լսվի, այստեղ եկեք։ Հիմա ձեր միջամտության կարիքը կա տարվա այս շրջանում, թե մեղուներն իրենց գործն են անում։ Մեղուները աշխատում են, ընդհանրապես օրվա ընթացքում միշտ չէ, որ պետք է միջամտենք, գալիս է մի պահ, որ իրենք պահանջում են միջամտությունը։ Այս տարին 2018-17-ի համեմատ կարծում եմ մեղվապահների համար շահեկան է, չէ՞։ Սպասելիքներ շատ են այս տարի, անցած տարից համակ 4 տարի է։ Ասած մի հարց, էլի շատ մեղվապահների ենք մենք հանդիպել, մեր հեռուստադիտողն էլ վկա, ինչպես ասում են, փեթակ կա, որ 50 կիլոգրամ մեղր է տվել։ Գիտեք, դա կախված է տարածաշրջանից, Բերքի քաղաքից, հնարավոր է։ Ձեր մոտ… Մեր մոտ միջին բերքատվություն 10-15 կիլո է կազմում։ Երբ այս կողմերով անցնենք, որ ականատեսը լինենք մեղրաքամին։ Ուրեմն, այս մեղրաքամին ականատես կլինենք հուլիսի վերջերին, իսկ անցած տարվա մեղրից ես ձեզ գրասիրեմ, մի ռոպե ես բերեմ շրջանակ։ Մինչև պարոն Աշոտը կբերի իր մեղրի շրջանակը, կտեսնենք իհարկե։ Ես ուզում եմ ամփոփել հերթական պատումը, որ Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Զոլակար գյուղից էր։ Կարևորը, որ մարդիկ աշխատում են, կարևորը, որ մարդիկ գտնում են իրեն զավակներին պահելու կերպը։ Այո, մի մասը մեկնում են արտագնա աշխատանքի, բայց կարծում եմ կգա նաև ժամանակը, որ այլևս արտերկիր հաց վաստակելու կարիքը չի լինի, ու այլևս մարդիկ չեն հեռանա երկրից, ոմանք գուցե որ որոշել էին, մտադիր էին առասարակ թողնել Հայաստանը, հիմա արդեն կամաս-կամաս կսկսեն վերադառնալ։ Այո, վերադառնան, քանի որ Հայաստանը սկսում է այսպիսի մեղվի ընտանիքի աշխատասիրությամբ, եւ մեր ժողովրդին ցանկանում եմ մեղվի աշխատասիրություն, այս մեղրի քաղցությունը, ու եթե որևէ մեկին էլ փորձեն վիրավորել, թող մեղվի խայթոցի նման լինի օգտակար։ Հենց այս կարևոր, այո, հենց այս իմաստուն խոսքերով էլ ավարտում ենք եւ ասում, որ ձեզ հետ կհանդիպենք արդեն Գեղարքունիքի մարզի հաջորդ գյուղում։